Ազգային ճակատ հայրենասիրական կազմակերպությունը մտահոգ է մեր ազգային արժեքների պահպանմամբ։ Այսօր բոլորը խոսում են ազգայինից։ Արժեզրկելով, փորձելով արժեզրկել ազգայինը։ Չհասկանալով ինչա նշանակում ընդհանրապես ազգային։ Չհասկանալով ինչի մասին են իրենք ընդհանրապես խոսում։ Հայրենասերները միավորվել են եւ ուզում են պինդ պահել այն, ինչ 30 տարի առաջ կրիվտալով ենք ստեղծել։ Մենք կարողացանք ազատագրենք Արցախ, կարողացանք ստեղծենք անկախ Հայաստանի Հանրապետություն, կարողացանք պատվով փուրը դնել պատյանի մեջ, թշնամին վտանգումը արդեն ներսից եւ մեր անվտանգությունը։ Գևորգ Գևորքյանը ասում է, հիմա անվտանգության խնդիր ունենք եւ հստակ պետք է հասկանանք, որ անվտանգություն միայն առաջնագծում չեն հաստատում։ Բոլորս մի բռունցք ենք, մի մոռացեք դա, մի բաժանեք ու մի թույլ տվեք, որ մեզ բաժանեն։ Ազգային ճակատը ներքին ու արտաքին թշնամիների դեմ պայքարելու արդյունավետ ձև է գտել։ Այդ ուժերը կարելի է ճնշել միայն եթե իրենք գործեն հանուն ինչ-որ արժեքի, ոչ թե ինչ-որ բանի դեմ։ Հանուն ազգային արժեքների, հանուն ազգային անվտանգության, հանուն անկախ Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի, հայ ազգի, հանուն։ Հայրենասիրական կազմակերպության անդամները զինվորականներ են, ռազմական փորձագետներ, պատմաբաններ, մարդիկ, որ սիրում են հայրենիքը ու մտահոգ են դրա ճակատագրով։ Ամեն վայրկյան, ամեն րոպե հիմա մեր շարքերը համալրվում են։ Ազգային ճակատը նախորդ ամիս է ձևավորվել, բայց շատերն են արդեն ուզում դառնալ կազմակերպության անդամ։ Գայանե Մովսիսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։